Հայաստան խմբակցության աջակցության պատգամավոր Դավիթ Սեդրակյանը մանդատը վայր դրել։ Հայաստան խմբակցության պատգամավոր Դավիթ Սեդրակյանը պատգամավորական իր մանդատը վայր դրել անձնական խնդիրների պատճառով։ Այս մասին news.am-ի հետ զրույցում ասաց խմբակցության պատգամավոր Ագնեսա Խամոյանը։ Հայաստան դաշինքի ցուցակում հաջորդը Գորისი Համայքապետ Արuş Արuşանյանն է, որն այս պահին կալանավորված է, թե ովքը վերցնի մանդատը այս պահին խմբակցությունից չեն megen բանում։ Մաճահայտվել է 44-օրյա Պատրեազմի մասնակիցների անվանտակ հապշտակություններ կատարած հանցavor խումբ քնչական կոմիտեը ՀՀ քնչական կոմիտեն հայտնում է 44-օրյա Պատրեազմի մասնակիցների անվանտակ հապշտակություններ կատարած հանցavor խմբի բացահայտման մասին կոմիտեի դարձած հաղորդագրության մեջ ասված է ՀՀ քննչական կոմիտեի զինվորական քննչական գլխավոր վարչության հատկապես կարևոր գործերի քննության վարչությունում քննվող քրեական գործի շορջանակներում իրականացված մեծածավալ քննչական եւ դատավարական այլ գործողությունների արդյունքում բարձվել է, որ նախկին պայմանագրային զինծառայող, ա, ան ուրիշի գույքի խարդախությամբ հաշտակելու վերաբերյալ նախնական համաձայնության գալով երթյալ մահապարտներ ՀԿ-ի նախագահ ՎՍ-ի հետ, իսկ վերջինս իր հերթին նախնական համաձայնություն ձեռբերելով երթյալ մահապարտներ ՀԿ-ի նախագահի այժմանակ երթյալ ազատամարտիկների միություն Աբովյան քաղաքի ճարտարապետական ստորաբաժանման ղեկավար Կայգայի Երթյալ Ազատամարտիկների Միություն ՀԿ-ի Սևան քաղաքի դարձ քային ստորաբաժանման ղեկավար ՎՍ-ի հետ 2020 թվականի նոեմբերի 9-ին Կնխված Երակոմ հայտարարությունից հետո աիցելել են պատերազմի հետևանքով հետ հակառակորդի վերահսկողության տակ անցած Արցախի հանրապետության պաշտպանական բանակի Զորամասերի ժամանակավոր տեղակայման վայրեր ներկայացել են որպես ռազմական վերահսկողության ծառայության աշխատակիցներ եւ համալերման բաժանմունքների աշխատակիցներ ներկայացել են Երթյալ Ազատամարտիկների Միություն հասարակական կազմակերպության անդամներ հանդիսացող սակ անհարապես մասնակցություն չունեցած թվում 30 անձանց ինչպես նաև նշված գործողություններում ընդգրկված 8 անձանց մասնակցության օրերի քանակի վերաբերյալ կեղծ տեղեկություններ դրանց հիման վրա համալերման բաժանմունքների աշխատակիցների կողմից կազմվել են համապատասխան տեղեկանքներ եւ այդ հիմքում զորամասերի ֆինանսական ծառայությունների կողմից հավելյալ հաշվարկվան եւ նշված 38 անձանց անվամբ փոխանցվել է առանձնապես փոշոր չափերի գումար, որը վերջիննեից կողմից կաղկացվելուց հետո հանցավոր խմբի անդամների կողմից հապշտակվել է։ 90 անձանց կողմից նախնական քაფերով գումարի 합ճակություն կատարելու կասկածանքով վարույթն իրականացող մարմնի կողմից ձերբակալվել է երեք անձ՝ մեղադրանքի առաջադրվել ընդհանուր 5 անձի, որոնցից երկուսի նկատմամբ որպես խափանման միջոց կիրառվել է կալանավորումը, նախաքննությունը շարունակվում է։ ԱԺ արտահերտությունների հետ կապված 22 գործով դատի է տրվել 46 անձ 70% ընդհանրակշիռի համար, ամփոփում։ ՀՀ գախավոր դատախազությունն ամփոփել է 2021 թվականի հունիսի 25-նայացած ՀՀ ազգային ժողովի արտահերտությունների ողջ ընթացքում ներառյալ Քարոզարշավի քվյարկության օրը եւ դրան հաջորդող ժամանակահատվածում արձանագրված արյերևույթ ընդթրական ինչպես նաեւ ընդրությունների պայմանավորված այլ բնույթի արյերևույթ հանցագործությունների դեպքերի քննության հանցագործություն կատարած անձանց քրեական պատասխանատվության ենթարկելուն ուղված աշխատանքների արդյունքները հոկտեմբերի 15-ի դրությամբ Datakhazutyunis news.am-in haytnumen vor astailov nahakhannutyan ev hetakhannutyan marminnerin ugharkvats haghortavrutyunneri artiv entanur armam harutsvats aveli khan 80 khriakan gorcerov megadrankh arachadrvel 91 anzi vorontsits 67-in antrakashark talu antrakashark stanalu antrakasharkchi mishnorhtutyan antrakashark talu portsi ozhandakutyan kam gazmagyerpman hamar 3-in brnutsyan zughortmamp nahantrakank kharoshchutyan masnaktselun khochndortelu hamar 6-in khvyarkutyan gakhniutyun khakhhtalu hamar 6-in kharoshchakan pastari vochinchatsmamp kam vnatsmamp Վնաս համար, մեկ կամ վնաս պատճառելու համար 3-ին աշտոնյական դիքի օգտագործման 1 կամ 1-ից ավելի անգամ ընդրողներին հարոշչությանը մասնակցելուն հարկադրելու համար Երկուսին ընդրողն են քվյարկության մասնակցելուն, ընդություններին մասնակցող կոնկրետ ուժի օկտին քվյարկելուն կամ կոնկրետ ուժի օկտին չքվյարկելուն հարկադրելու համար, որոնցից մեկին նաև բարեգործության անվանtag ընդրողներին անհատույց ծառայություններ մատուցելու խոստուն տալու համար, երկուսին մեկից ավելի անգամ կամ մեկ айլանդի փոխարեն քվյարկելու կամ քվյարկելու փորձ կատարելու համար, մեկին հանցագործության մասին չհայտնելու համար, մեկին էլ խարդախության համար, այսինքն ընդհակաշարքի հետ կապված հանցագործություններ կատարելու համար, որเปս մեղադրյալներ գրաված ան 5%-ը Մեգադրիալներից 8-ը ելել են արտահերթ խորհրդարանական ընդություններին մասնակցած կուսակցության կամ կուսակցության դաշինքի Տեկնացուներ, մասնավորապես 2-ը Հայաստան դաշինքի, 4-ը Պատիվոնեմ դաշինքի, 1-ը Բարգավաճ Հայաստան կուսակցության, 1-ը Վերել կուսակցության աջակմամարության Տեկնացուների ցուցակերում ընդգրկված անձինք։ Մեգադրիալներից 24-ը այդ թվում աջակմամարության բոլոր Տեկնացուների նկատմամբ որպես խախտման միջոց է ընդերվել կալանավորումը, քննության ընթացքում դատախազի կամ դատարանի որոշումները կալանավորում 2021 թվականի հոկտեմբերի 15-ի դրությամբ ընդրական եւ ընդրությունների հետ կապված հանցագործությունների արդիվ քննված քրեական գործերից 22-ը մեгаճական յեզակացություններով արգվել է դատարան, ըստեության քննելու դրանից ող դատի եթերվել ընդհանուր 46 անձ, այդ թվում 35-ը մեկ կամ մի քանի անձանց ընդրակաշարք տալու առանձին դեպքերում նաեւ ընդրակաշարքի միշտորություն կատարելու կամ մեկից ավելի անձանց ընդրակաշարք տալու օժանդակելու նախապատրաստվելու ընդրակաշարք ստանալու համար, 3-ը մեկից ավելի անգամ կամ այլ անձի փոխ հանգստությունն ունեն մասնակցելուն՝ ցուցակցությունների կամ դաշինքի օկտին կողմ քվեարկելուն հարկադրելու համար։ 2-ը պաշտոնական դիրքի օգտագործումը 1:1-ից ավելի անձանց ցուցակցության կամ ցուցակցությունների դաշինքի նախընտրական քարոշությանը մասնակցելու համար, 4-ը քարոշյական նշանակության պատարներ վնասելու եւ նյութական վնաս պատճառելու հանցավոր հարքներ կատարելու համար, ըստ էության ինտերակաշարքի հետ կապված հանցագործություններ կատարելու համար, դատի տրված անձස් տիպը կազմել է ընդհանուր 76%։ Դատարան ուղարկված գործերից 1-ով կայացվել է պատիժը նշանակվել 4 տարի ժամկետով ազատադարձում միաժամանակ դատարանն ամբաստանյալի նկատմամբ նշանակված պատիժը պայմանականորեն չի կիրառել սահմանելով փորձաշրջան 5 տարի ժամկետով մյուս գործերով դատական քննությունը շարունակվում է Չնայած քրեական գործերի զգալի մասով դեռևս նախաքննությունը եւ դատական քննությունը շարունակվում է սակայն արդեն իսկ կարելի է հաստատել որ 2021 թվականի հունիսին կայացած արտահերթ խորհթարանական ընդությունները նախորդ համապետական նույնաբնույթ 2017 թվականի հերթակալ եւ 2018 թվականի արտահերթ խորհթարանական ընդություններից իական հացագործությունների դեմ իրավապահ մարմինների գործունեության արդյունավետությամբ Հատկանշական է որ հատկապես ընտراكաշարքների դեմ քրեական պայքարի աննախադեպ աննախադ արդյունքները հաշվի առնելով որ նախքին որևէ համապետական ընդհանրության ժամանակ երբևէ չի արձանագրվել նման թվում անձանց ընտراكաշարք տələստանալու եւ միշտություն դրանց առնչվող այլ հանցագործությունների բացահայտում դրանց համար քրեական հետապնդման յետարկելու եւ դատի տալու դեպք նման արդյունքները կարող են կանխիչ կարևոր ազդեցություն ունենալ հետագա իշխանակերպելի կառույցների համար եւ ստեղծել առավել նպաստավոր պայմաններ ՀՀ-յում ընտրողների ազատ եւ անկաշկանդ կամարտահայտման ինչպես նաեւ ժ հաստնելու կայուն պրակտիկա ձևավորելու համար համեմատության համար նշենք որ 2021 թվականի ընդրությունների հետ կապված ընդրական արրերևույթ հանցագործությունների դեպքերով հարուցված քրեական գործերի քանակը 2017 թվականի ԱԺ հերթական ընդությունների համեմատ ավելի մոտ 4 անգամ 2018 թվականի արտահերթ ընդությունների համեմատ ավելի քան 7 անգամ մեгаդրական язակացությամ դատարան ուղարկված գործերը 2017 թվականի ընդությունների համեմատ ավելի են գրեթե կրկնակի իսկ դրանցով դատի տրված անձանց թիվը ավելի է շուրջ 70% ով որ քուրեր իղբայներ իրականում խնովում ենք յուրաքանչյուրի դարձով Երաբելուրում բարգած մե Hero's-ների արժով եւ իրենց մեխքի զգացում ունենք որ այսօր մենք ընդանենք են մենք այստեղ ենք իրենք իրենց մեծ է չեն բայց շատ կարեւոր հանգամանք կա որ պետք է բոլորըս մեր մեջ պիցենք մենք ունենք որպես կյանքի հանձնառություն եւ դրանով առաջնորդվում ենք՝ դա իմաստալիցնենք իրեն զողողությունը իմաստավորենք ձեր զողողությունը որ տվեցիք մեր հայրենիքին ձեր ամենաթանկ իրենք իրենց կյանք